Բարև ձեզ, եթերում 24-ի հարցազրույցն է, տաղավարում զրուցելու եմ ռազմական փորձագետ Վան Համբարձումյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ ես մոտ գալու համար։ Նախ գնահատենք իրավիճակը, ինչ ունենք և ըստ ձեզ ինչով էր պայմանավորված Ադրբեջանի գործողությունը Թուրքիայի հետ համատեղ, ինչը ստիպեց նրանց այս ժամանակահատվածում գնալ նման արկածախնդրության և պատերազմել մեր դեմ։ Շատ շնորհակալ եմ լավ հարցերի համար։ Իրականում շատ կարևոր հարց տվեցիք։ Նախ ասեմ, այսպես ինչ է կատարվում և հետո կանադառնամ նա, թե ինչու է կատարվում այս ամեն ինչը։ Այսինքն այս պահին Լեռնային Ղարաբաղում ընդհանրապես աննախադեպ լայնամասշտաբ ռազմական գործողություններ, պատերազմ, որը դեռ Հայաստան այդպիսի պատերազմ մի նոր պատմության մեջ չէր տեսել, առաջին Ղարաբաղյան պատերազմը, այսպես ասեմ, մի ժամվա մեջ այս պահին Լեռնային Ղարաբաղի վրա ընկնում ավելի շատ հրետանային արկ, ռեակտիվ արկեր, քան ասենք ամբողջ Ղարաբաղյան պատերազմի ընթացքում մյուսնականների։ Երաճակը շատ լուրջ է, շատ մտահոգիչ է, որովհետև այն ուժերը, որ Ադրբեջանի Հանրապետությունը գործի ա դրել, այն նորագույն սպառազինությունը, որ գործի ա դրել, որում հենց դրանով էլ Լեռնային Ղարաբաղն իսպանի հարթերը հարիտանակոծում են, խոսքում է գեր ժամանակակից սպառազինության մասին, այն գրոհայինների ահռելի թիվը, որ բերել են Ադրբեջանից, Թուրքիայի Հանրապետության այս ակտիվությունը ինչ-որ երբեք չէր եղել։ Այս ամեն ինչը խոսում է այն մասին, որ մենք այս պահին շատ լուրջ մարտահրավերների առաջ ենք կանգնած։ Հիմա, ինչի էս ամեն ինչը սկսվել, դուք լավ հարց տվեցիք։ Ես բազմաթիվ անգամ ամիսները արդեն շարունակ զգուշացնում եմ Հայաստանի իշխանություններին, որ պատրաստում են լայնամասշտաբ ռազմական գործողություններ, որտեղ ես դա պարզ տեսնում եմ, ամեն զորավարժության հայտարարում ադրբեջանական կողմ, ամեն զորավարժության ժամանակ սահմանին կուտակում էին լուրջ ուժեր։ Պատերազմը հենց այնպես չէ սկսում սահմանային հերթապահ ուժերը, պատերազմը սկսելու համար պետք է քո ողջ թիկունքից քո ուժերը բերես սահմանի վրա, բայց հենց այնպես դու չես կարող բերել։ Ну са զորավարության քողի տակ, եթե հենց այնպես բերին հայկական կողմը պարզ էր պատերազմն է սկսում։ Զորավարության քողի տակ այդ պոլիգոնները, կրակադաշտերը, նրանք գտնվում են սահմանին շատ մոտ, թե Հայաստանության, թե Լեռնային Ղարաբաղի։ Զորավարության քողի տակ վերում են ուժերը, զորավարությունը անցկացում թողում, այսինքն արձանագրում են կուտակում։ Ես գուցե ես ամեն շատ վտանգավոր է։ Պլյուս դրան աշխարհ քաղաքական այնպես իրավիճակ է ստացել, որ Ադրբեջանի Հանրապետության ունի պատերազմ սկսելու բարենպաստ պայմաններ։ Ադրբեջանակում միշտ կոզվեր պատերազմ սկսեր։ Դրա համար կան հիմա բարենպաստ պայմաններ եւ շեշտում էի աշխարհական իրավիճակն այնպես է լարված, որ Լեռնային Ղարաբաղը շատ երկտիրությունների աչքը կարող նույնիսկ չգա, որովհետեւ Չինաստան էս պայն փաստացի գտնվում է Հնդկաստանի հետ պատերազմի շեմին։ Այս տարի Չինաստանի Հանրապետությունը, Չինաստան Ժողովրդական Հանրապետությունը եւ Հնդկաստանը պատերազմի մեջ իրար հետ ընտանակոծում են երկու միջուկային երկտիրություններ։ Այսինքն դա Չինաստանը, Հնդկաստանը, Պակիստանն էին երկու էլ միջուկային երկտիրություններ այդ պատերազմի մեջ։ Այս պահին Չինաստանը Վիետնամի եւ էլ մի 5 երկրների հետ պատերազմի մեջ է գտնվում, մի քանի արհեստական կղզիների համար, որ նա Վիետնամի ափի շուրջ ստեղծում։ Այսինքն այս կոնֆլիկտ բացի դրանից կորեական թերակղզում երկու պատկերացրեք, ասենք Հյուսեյն Կորեան միջուկային բավական մեծ լուրջ դիրություն գտնում էր Հարավային Կորեայի հետ պատերազմի մեջ։ Այս ամեն ինչ Ուկրաինայում պատերազմը, Սիրիայում պատերազմը, ես ամիջ խոսում էին մասին, որ աշխարհական իրավիճակը ծայրահեղ լարված է, ադրբեջանական կողմ օգտվելու է եւ փաստեր է բերում։ Երբ որ ռուսաստանի դաշնությունը Սիրիայում Ուկրաինայում առաջին անգամ 2014 թվականին մտավ պատերազմի մեջ, ադրբեջանական կողմը ինքան իր ակտիվացել որ հայկական ուղղաթիռ խոցեցին, եթե այսինքն ստացվում է ադրբեջանի այս գործողությունները պայմանավորված են տարածաշրջանային զարգացումներով, այո, դուք այդ կերպ եք վերլուծել։ Առաջինը դրանցով, երկրորդ Հայաստանի Հանրապետության քաղաքական ղեկավարությունը էլ սխալներ թույլ տվեց, որ ադրբեջանական կողմը ստացավ ջեքպոտ։ Առաջինը, թիմի քանդիրը Հայաստանի Հանրապետություն Ռուսաստանի Դաշնության հետ չունեն հարաբերությունը, որն էր առաջ։ Առաջ Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունները Հայաստանի Հանրապետության բարձրաստիճանապես այլ մակարդակի վրա են, եւ Հայաստանի Հանրապետ ի՞նչ կապ ունի Ադրբեջանի գործողությունների հետ։ Հայ-ռուսական հարաբերությունները ինչով կարող են նպաստավոր լինել Ադրբեջանի համար, որ իրենք որոշային նման գործողություններ դիմել։ Առաջ երբ որ առաջ Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի Դաշնությունը ամեն ձև էր աջակցում։ Նույնիսկ Լեռնային Ղարաբաղում սրացում էր, ինչպես ապրիլյան քարոյայի ժամանակ Ռուսաստանի Դաշնությունը շատ ակտիվ ընդ որում ապրիլյան քարոյան շատ ավելի մեղմ ռազմական գործողություններ էին ընդնանում։ Ռուսաստանի Դաշնությունը միանգամից միջամտեց, եթե հիշում եք, արդեն 4-րդ օրը երկու երկրների զինված ուժերի գլխավաշտապետերին, ադրբեջանցի զինված ուժերի գլխավաշտապետ Նեջմեդին Սադիկովին, Յուրի Գևորգիչ Խաչատուրին հայկական կանչեցին Ռուսաստանի Դաշնություն Մոսկվայում ռուսական կողմի լուրջ աջակցության միջամտության շնորհիվ ապրիլյան քարոյան չվերածվեց լայնամասշտաբ ռազմական գործողությունների։ Այստեղ ռուսական դերը չի կարելի չընդունել, ռուսական միջամտությունը։
Եթե Հայաստանի հանրությունների առաջվարման հարաբերությունը Ռուսաստանի դաշնության հետ ինչպեսին ունի, ինչպեսին ունի հենց ապրիլյան քարոզի ժամանակ։ Ես չեմ կարծում, որ ադրբեջանական կողմը այսքան առաջ կգնար, որտեղ նորից եմ ասում, այսինքն 16-ին այդքան առաջ չգնացին։ Իսկ դուք հաշվի առել եք, որ այստեղ միայն Ադրբեջանը չէ, նա գործունաճակցություն ունի։ Միանշանակ կարևորագույն արմատական կարևորագույն հենց խնդիրներից մեկը Թուրքիայի հանրապետությունն էր։ Թուրքիայի հանրապետությունը ես 2 տարի հայտարարել եմ, որ արդեն տարածքային երկտիվություն չի։ Թուրքիայի հանրությունը հավակնություններ ներկայացրել համաշխարհային երկտիվության։ Թուրքիայի ինչ է նշվում համաշխարհային երկտիվություն։ Առաջ Թուրքիայի հանրությունը միայն իր շրջակա, այսպես երկրների մեջ էր, այսպես ասած, փորձում իր ազդեցությունը տարածել։ Հիմա Թուրքիայի հանրապետությունը ես համարում երկտիվություն։ Թուրքիայի հանրապետությունը Իսպանիա, այս ես դրա վրա առանձին եմ կանգնում Թուրքիայի հանրապետության, որովհետև սա շատ ամենաառանցքային բաներից մեկն է։ Ինչի էս ամեն ինչը սկսեց, ինչի են ադրբեջանական կողմը այսքան ոգևորված, ամենագրավոր կարևոր բանից մեկն է, որ Թուրքիայի հանրապետությունը ընդ որում նայեք, Թուրքիայի հանրությունը Լիվիայում գտնվում է պատերազմի մեջ, աջակցում է Ֆայս Սարաջին, նախագահին Լիվիայի, եւ փաստացի Խալիֆա Խաֆտարի զորքերի դեմ ֆելդմարշալ Խալիֆում աջակցում Ռուսաստանի դաշնին, թուրքական կողմը շատ էֆեկտիվ պատերազմում է եւ ավավական առաջ են գնում պրոթուրքական ուժերը Լիվիայում։ Սիրիայում Իդլիբ նահանգը գտնվում է ամբողջությամբ թուրքական վերահսկողության տակ։ Դրա մասին իսկ առանձին կարա դառնամ, ամբողջությամբ Իդլիբ նահանգը, որ Հայաստանից մեծ տարածք է, Իդլիբ նահանգում մի քանի միլիոն մարդ ապրում, այս չգիտեմ ինչքան է սպայն այդ արտակը, բայց շվաբական գտնվում է Թուրքիայի հանրության տակ։ Թուրքիայի հանրությունը Սիրիայում այնքան տարածքներ է վերահսկում Աֆրինից սկսած Էլբաբով վերջացրած, ամեն ռազմական գործողություններ իրականացրել, ամեն ռազմական գործողության ժամանակ Թուրքիայի հանրությունը զորք է վերել, ասենք փաստացի ինչ տարածքներ, թե իսլամական պետության այդ մարտերում, թե Սիրիական կառավարական զորքի հետ մարտում առաջին եկել, զորքը տենց էլ մնացել է։ Սիրիայում Իրաքում Թուրքիայի հանրությունը ռազմաբազա ունի, առաջին եկել Ռաբոջիա պարտիա Կուրդիստանը մեկել Փեշմերգա խմբավորումներից մաքրել են համապատասխան եւ մնացել են այնտեղ, ասենք Իրաքում, Իրաքը սուվերեն երկիր է, Իրաքում փաստացի որը ամպրոամերիկյան երկիր է հայսպանի համարում, ամերիկյան ազդեցության տակ է գտնվում, Իրաքում ռազմաբազա ունի, Թուրքիայի հանրությունը բավական լուրջ տարածքներ է վերահսկում։ Դրանից բացի կարտեղ ունեցա մի շատ կարևոր մի բան, որը հայկական կողմին ես փորձեցի զգուշացնել, բայց ինչ չլսեցի։ Որն է այդ կարևոր բանը։ Ռուսաստանի դաշնությունը բոլորը գիտենք, որ գտնվում է լուրջ սանկցիաների տակ։ Ռուսաստանի դաշնության համար տնտեսությունը բավական դժվար ժամանակներ են եկել։ Ռուսաստանի դաշնությունը պետք է ընդհոգային ծրագրեր, որպեսզի տնտեսությունը գոնե մի քիչ արհեստական շնչառություն հաղորդի։ Թուրքիայի հանրապետության Ռուսաստանի դաշնությունը ունի հենց այն լրջագույն ծրագրեր։ Թուրքական գազատարը, Թուրքիի պատոկ ծրագիրը, Թուրքիայի հանրությունում ուրեմն ակուա ատոմական երկրորդ էներգիա բլոկն ակառուցում Ռուսաստանի դաշնությունը եւ բազմամիլիարդանոց պարազինություն է ձեռք բերում Թուրքիայի հանրությունը Ռուսաստանի դաշնությունից, այսինքն բազմամիլիարդանոց պայմանագրեր ունեն Ռուսաստանի դաշնության հետ։ Սա արհեստական շնչառություն է հաղորդում Ռուսաստանի դաշնության տնտեսության վական դժվար վիճակում գտնվող տնտեսության սանկցիաները ամեն ամիս, այսպես ասած, հարվածում Ռուսաստանի դաշնությանը։ Թուրքական կողմը հոտ կներ եք առօրյա բարապաշարի համար, բայց եթե ժողովրդական բարերով ասեմ, հոտն առան ռուսական կողմ կախման մեջ է։ Առաջի իրականում էս պատերազմը, որ մենք հիմա Լեռնային Ղարաբաղում տեսնենք, սա Լեռնային Ղարաբաղում չի սկսած, սկսա սկսվել է Սիրիայում, եւ ես հայկական կողմին զգուշացրի հենց այդպես, որ նույն սցենարը սիրիական բերելու են Լեռնային Ղարաբաղ, բայց Հայաստանի իշխանությունը դա չի նկատեցին։ Ինչու՞ է կարող խնդիր է Սիրիայում։ Գյուղորը գիտեք, որ Ռուսաստանի դաշնությունը լայնամասշտաբ պատերազմի մեջ է մտել, որպեսի սատարի Բաշար Ալ-Ասադին։ Ամերիկայի միացյալ նահանգների հետ փաստացի սանկցիաների որոշներ հենց Ասադին աջակցելու համար է։ Ռուսաստանի դաշնությունը փաստացի պատերազմի մեջ մտավ Ասադին աջակցելու համար։ Ասադը, ասենք Բաշար Ալ-Ասադը, դեռ խորթային միության տարիներից, նրա հայրը Խաֆեզ Ասադի ժամանակներից, նա սովետական միության, հետո սովետական միության փլուզումից հետո Ռուսաստանի դաշնակից ռազմավարական դաշնակից էր։ Ոնց որ Հայաստանի հանրությունը ռազմավարական դաշնակից ընդցել Բաշար Ալ-Ասադի կառավարությունը, Սիրիանը Ռուսաստանի դաշնության համար ռազմավարական դաշնակից։ Թուրքական կողմը այս տարի լայնամասշտաբ պատերազմ սկսեց, խոսքը գնում է մարտի վերջին, այս ասեմ, մարտի վերջին, ապրիլի սկզբին սիրիական կառավարական զորքերի դեմ կոտորեցին 2500 սիրիացի զինծառայող։ Ռուսական կողմը շատ լուրջ էր այս ամեն ինչն, որովհետև Իսրայելը կետային հարված էր հասցնում սիրիական կառավարական զորքին, Ռուսաստանի դաշնությունը լրջագույնը ասել դժգոհության նոտա էր, դժգոհություն էր հայտնում։ Բայց այս անգամ լուր էին ռուսները, շատ մեղմ էին, երբ որ փաստացի ահագին, ինչ ասեմ, ահռելի կորուստներ պատճառեցին Ասադի պատերազմի մեջ, ասադի հետ թուրքական կողմը։
ադրբեջանական եւ թուրքական կողմը տեսան, որ ռուսական կողմը բավական մեղմ է եւ հասկացան, որ կախման մեջ են, կարող ենք գրեի կանչում, այս կախման մեջ են։ Եղան հուլիսյան մարտական գործողությունները Տավուշի մարզում։ Առաջին անգամ հայկական գյուղերը հրետանակոծվեցին, վերջ տարիներ էլ իսկան չեր եղել։ Հա, եղել են, որ խոշոր տրամաչափի գնդացին եւ գնդակոծեն, բայց որ այսպես հրետանակոծեն հայկական գյուղեր, հապկի անդամ երբ չեր եղել։ Թուրքական եւ ադրբեջանական կողմը փորձում էր ռուսական Ռուսաստանի Դաշնության ռեակցիան, ոնց իրենք պայ Ռուսաստանի Դաշնությունը։ Հրետանակոծեցին, բավական լուրջ հրետանակոծյան ենթարկեցին հայկական մի քանի գյուղեր, օտարնակ ԱԳԻՊԱՆ լուրջ վնաս հասցրին։ Տաներ հողին հավասարվեցին։ Տեսան, որ ռուսական կողմը մեղմ է այս ամենին արձագանքում։ Ռուսաստանի Դաշնությունը իրոք բավական մեղմ էր արձագանքում։ Այստեղ էլի գալիս են ռուս հայ-ռուս փչացած հարաբերությունները, կոնկրետ գրեկության հասար, բայց հայ-ռուս ռուսական փչացած հարաբերությունները, որ այս պահին կան իմաստ կա։ Դա տեսա, երբ հայկական կողմը ուրախանում էր, տոնում էր գեներալների պարգևատրում էին մայիսյան հուլիսյան մարտական գործողությունները, ես մանդատ մտահոգություն եի հայտնում, որ այս ամիջ այդպես չի վերջանում ռևանշա լինելու։ Այս է ռևանշն էր։ Հոտն առան, որ Ռուսաստանի Դաշնությունը մեղմ է, եւ հիմա մենք տեսնում ենք Լեռնային Ղարաբաղում լայնամասշտաբ ռազմական գործողություն, աննախադեպ ռազմական գործողություն, երբ որ ամեն օր օգտագործում են օպերատիվ մարտավարական հրթիռային համակարգեր։ Պատկերացրեք, ոսկի ինչ, 300 կիլոմետր հեռավորության դեռ ադրբեջանական կողմը անցել է այնպիսի զինատեսակների կիրառման, ինչպիսին են օպերատիվ մարտավարական հրթիռային համակարգերը։ Լավ, եկեք հասկանանք Ադրբեջան-Թուրքիա տանդեմի նպատակը այս ռազմական գործողություններում, որն էլ իրենց բուն ռազմավարական նպատակը։ Ռազմավարական նպատակը ամենաառաջինը Թուրքիայի Հանրապետության համար, որպեսզի այս տարածաշրջանում արդեն Թուրքիայի Հանրապետությունը իր ազդեցությունն ունենա, լրջագույն ազդեցություն ունենա։ Ոնց էր այդ ազդեցությունը ձևավորվելու, այսինքն ինչ պիտի ձեռք բերեր Ադրբեջանը կամ ինչ հաջողություն պիտի գրանցեր այս պատերազմում։ Այսօր մենք գիտենք, որ Ադրբեջանը հաստատ այդ հաջողությունը չի գրանցել, որովհետև ըստ շատ ռազմական փորձագետների իրենք նախատեսել էին շատ արագ կայծակնային պատերազմի միջոցով 1-2 օրում հարցը լուծել։ Այսօր իրենք ըստ էության չեն հասել այդ հաջողությանը, մենք տեսնում ենք դիրքային առաջ խաղացումներ մենք ունենք հյուսիսում եւ հարավում, լուրջ ռազմական գործողություններ են ընթանում իօքուց հայկական կողմի։ Եվ տեսեք, ցանագույն մարտական գործողություններ են ընդհանրում, այն կարծիքի հետ, որ բլիցկրիգ էին պատրաստում, ինչ-որ շատ փորձագետներ ասում, դա բացարձակապես այսպես իրատեսական չի, որտեղ 30 տարի պաշտպանական դիրք կառուցած երկրի դեմ ոչ մի բլիցկրիգ չի անցկացնում, խոս գնում է ադրբեջանական կողմը սկսել է վայնանա իստաշին, հյուծող պատերազմ, հայկական կողմը փորձում են հյուծել, որտեղ ռեսուրսները երկու երկրների տարբեր կատեգորիաների երկրներ, տարբեր քաշային կարգի երկրներ, փորձում են հայկական կողմ ունի համես ռեսուրս, փորձում են հյուծել։ Հայկական կողմ իրոք, այսպես ասեմ, իր ինչ ասեմ, իր հնարա երևի հայկական զինվաճառը կարելի է գինեսների երկրորդ ներգրքում գրանցել, որովհետև այս պահին այսպես 1-20-ի դեմ կռվում են բարձ փունի մաստով հայկական կողմը քրակային հզորության առումով, քանակային 1-20-ի դեմ կպատերազմում են։ Բայց ինչպես պետք է թուրքական կողմը իր տարած ազդեցությունն էստեղ ունենար։ Թուրքական կողմ իրականում արդեն ուներ այս տարած։ Ես Հայաստանում միակ նյուր գորում եմ, որ ադրբեջանցին արդեն 1 տարի ադրբեջանցին թուրքական կողմ ռազմաբազաներ ունի, բայց այդ ամիջ դեպի չլսվեց։ Երբ որ F-16-երի հիմա խոսում են, խոսեց հայկական գրոհիչը, գրոհային ինքնաթիռը, այս F-16-երի մասին ես խոսել եմ 2019 թվականի սեպտեմբերի 2-ին, երբ որ Թուրաս 2019 զորավարությունների ժամանակ թուրքական F-16-երը եւ ոչ միայն F-16-երը եկան Ադրբեջանի Հանրապետություն, զորավարության կողմից զորավարության ավարտես մնացին այդտեղ։ Ես բարձրաձայնեցի, սա հենց այնպես չի։ Ռազմավարությունը հենց այնպես չեն ստեղծում։ Առաջի քանակ հենց F-16-երի հայտնվելա Թուրքիայում դեռ 2019 թվականին։ Հայաստան իշխանությունը սա չնկատեցին։ Շատ փորձագետ էր ասել, սա հայկական կողմը աշխատել չնկատել։ Երկրորդ զորավարության ժամանակ, որը օգոստոսին էր ընթանում, լայնամասշտաբ զորավարժություններ էին Ադրբեջանից Թուրքիայից զինվաճառների կողմից, Թուրքիայի հանրությունը երկրորդ անգամ F-16-երից Նախիջևան ինքնավար հանրապետություն։ Զորավարժությունից հետո F-16-երը մնացին Նախիջևան ինքնավար հանրապետությունում, այսինքն ես չեմ բացառում, որ Նախիջևան ինքնավար հանրապետություն կողմից էլ սրացումներ կլինեն։ Այս ամինչը բավական լուրջ է։ 2019 թվականին ես զգուշացրի, որ թուրքական կողմը Նախիջևանի ինքնավարությունը ռազմաբազա է ստեղծել, այսինքն ազդեցությունը այս տարածաշրջան արդեն թուրքական կողմն ուներ։ Ադրբեջանական փորձերը թուրքական կողմի ներկայացնել ներգրավել որպես բանակցային կողմ, այս ամինչ հենց այդ մասին խոսում է։ Իրավիճակը
բավական լուրջ է եւ ինչ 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 զարգացումներ կունենա նորից ասում եմ, այնպես ինտենսիվ մարտական գործողություններ ընդհանուր դեռ եզրակացություններ անել։ Այսինքն վաղ է ասել թե դեռ որքան կձգվի այս պատերազմը, ավարտը չի երևում։ Ավարտը չի երևում, որովհետեւ Ռուսաստանի Դաշնության կողմից ես չեմ տեսնում, իսկ միակ ուժը որ կարող է այդտեղ ազդել եւ արտական գործողություններ կանգնացնել Ռուսաստանի Դաշնությունը։ Բայց ինչու մենք պիտի արտաք հին ազդեցության վրա մեր հիմնական խաղադրույքը կատարենք, եթե մեր բանակը այսօր կարողանում է իր գործը փայլուն կատարել։ Տեսեք, իրական Հայաստանի Հանրապետությունը իրական գործունեության այդ Թուրքիայից զինված ուժերի հետ։ Հա, հիմա Թուրքիայից խալուտակից է, ունկնե գրեկուցած խալուտակից է գործում, այսինքն ամբողջ ուժով Հայաստանի վրա չի, բայց Թուրքիայի Հանրապետությունը ՆԱՏՕ-ի ունի երկրորդ զորակին զինված ուժերը։ Եվրոպայում բայց ՆԱՏՕ-ն էլ չի խրախուսում Թուրքիայի գործողությունը։ Չի խրախուսում, բայց չի խանգարում, չի խրախուսել, այս չի խանգարում։ Չեն քննադատում, չեն Թուրքիայի Հանրապետությունը այս պահին հունական Հունաստանի հետ ՆԱՏՕ-ի անդամ երկրի դեմ էպես է վարվում ոտնահարելով նրա օրինական իրավունքները։ Բայց ՆԱՏՕ-ն բավական լուր է։ Բավական լուր, ՆԱՏՕ-ն նույնիսկ ՆԱՏՕ-ի անդամ երկրի նկատմամբ ոտնձգություններ, իսկ եթե դու մտնում ես նրա ջրային տարածք, դա նույնն է, ինչ մտնես նա ցամաքային տարածք, դու մտնում ես այդ պետության պատկանող ջրային տարածք եւ այնտեղ նավթավորողական, գազավորողական աշխատանքներ ես իրականացնում, դպաստացի ոտնարում ես այդ երկրի շահերը, իսկ ՆԱՏՕ-ն պարտավոր էր արձագանքել, բայց ՆԱՏՕ-ն լուր է։ Ինչու՞։ Այս դեպքում ՆԱՏՕ-ն ինչու՞ չի զսպել։ Շատ լավ հարց տվեցիք, որովհետև Թուրքիայի Հանրապետությունը կարողանում է նաև Եվրամիության վրա, իսկ ՆԱՏՕ-ի ՆԱՏՕ-ի անդամ երկրներից մեջից շատ Եվրամիության անդամ երկրներ փորձում են վրա ճնշում գործադրել, որով Թուրքիայի Հանրապետությունը կա 3 միլիոնից ավել փախստականներ։ Եթե թուրքական կողմ հանկարծ սահմանը բացեց այդ փախստականները եկան դեպի Եվրամիությունում, կատաստրոֆիկ իրավիճակ կլինի։ Գանք նաև մեր արտաքին միջազգային հարթակից հնչող հայտարարություններին, աշխարհին տվեցինք մեսիջ, որ շահաբեկիչների դեմ ենք կռվում, եւ կարծես թե դա հասկացվել է ու ընկալվել է աշխարհի կողմից։ Դուք ինչ եք կարծում հետագա զարգացումների տեսանկյունից, ինչ կարող է սա տալ եւ ինչ կարող ենք մենք անել, ինչպես ասում ենք, այս քաղաքակրթական պատերազմում։ Հիմա տեսեք, հայկական կողմը, դուք ճիշտ նշեցիք, որ այս պայն փաստացի որոշ առումներով իրականացնում հակամիջական պատերազմ, որովհետև հայկական կողմի դեմ ամենաքիչը 4000-ից 6000 ահաբեկիչ փաստացի, իսկ ահաբեկիչները այս պայն պատերազմում են։ Եթե Իրանը, իսկ հիմա ես որպես ձեր հարցին հիմքով պատասխանեմ, ես պատահորեն նախ պետք է ասեմ, թե ինչ խմբեր են եւ դրանից արդեն հասկանալի կլինի, թե ինչ վտանգ են ներկայացնում։ Դրանք այն խմբավորումներն են, որոնք Թուրքիայի Հանրապետության արտաքին հետախուզություն MIT-ին, Միլի Իստիգբարատ Թեշքիլլատի կամ Նացիոնալ Ռազմավարական Օրգանիզացիա Տուրեցկի Ռեսպուբլիկի։ Տարիներ շարունակ հավաքում էր, հավաքագրում էր տարբեր աշխարհի ծայրերից Սիրիայում պատերազմելու համար։ Այնտեղ կան ճփխատան ուսրա խմբավորումը, որը անփոփոխ կոչվում է Խայատ Տախրիր Աշշամ։ Սա Ալ-Կայդայի մասնաճյուղն է, որը ամբողջությամբ վերահսկում է Թուրքիայի Հանրապետությունը։ Ալ-Կայդան դե բոլորն եք գիտեք, այդ ճավերչական խմբավորումը։ Ալ-Կայդայի պաշտոնական փաստացի ներկայացուցիչները ճփխատան ուսրան։ Նա ամբողջությամբ Իդլիբ նահանգին դրոնց գալի մասը վերահսկում է հենց ճփխատան ուսրա խմբավորումը։ Ճփխատան ուսրա խմբավորումը ֆինանսավորում է, զինում է Թուրքիայի Հանրապետությունը իր արտաքին հետախուզության շնորհիվ, MIT-ի շնորհիվ։ Ամբողջությամբ նա ճփխատան ուսրա ընդարկա Թուրքիայի Հանրապետությանը։ Նո, թե ինչ ավերածություններ են, ասենք ինչ կոտորածնալ խաղը բնակչության մեջ Սիրիայում, դա բոլորը գիտեն։ Կա Խայատ Տախրիր Աշշամ Աշշամ խմբավորումը, որը Թուրքիայությունը սալավիտներ են, նրանք այսինքն կարելի ասել կորոնային փոքրամասնություն, որոնք երի Թուրքիայի Հանրապետությունը ներգրավել է Սիրիական պատերազմի մեջ, սրանք համարում են չափավոր ընդդիմություն։ Չնայած նրանց գործելավոճը ես չէի անվանի չափավոր ընդդիմության, բայց անվանում եմ չափավոր ընդդիմություն։ Կա Խարակատ Նուրալդին Ազինկի խմբավորումը, որը երի Թուրքիայի Հանրապետությունը տարբեր արաբական երկրներից հավաքագրել է, Քաթարից, Քուվեյթից եւ այլն։ Նրանք էլ են բավական մեծ թվով մասնակցում այս խմբավորումները։ Եվ կա ամենասարսափելի հայկական կոմեդիան, խոսքը գրուպիրովկա Սուլտան Մուրատը, Սուլտան Մուրատ խմբավորման մասին, հա, Սուլտան Մուրատ խմբավորումը արդեն հայերի նկատմամբ իր վերաբերմունքը դա 2015 թվականի ցեղասպանության շարունակությունն է, երբ առաջ Հալեպը, որտեղ հայաբնակ հայը շատ Հալեպը, Հալեպի կեսը գտնվում էր ընդդիմչապահորեն ընդդիմության ձեռքում, որի մեջ մտնում էր այդ գրուպիրովկա Սուլտան Մուրատը։ Նրանք էթնիկ թուրքեր են, Սիրիայում բնակվում, բայց էթնիկ թուրքեր են, որոնք էլ ենթարկվում են Թուրքիայի Հանրապետությանը։ Այն դաժանության, որ նրանք էին հայկական թաղամասերը հրթիռը հրետանակոցում, եթե ասենք մյուս չափավոր խմբավորումները փորձում են Ասադի կառավարական զորքերին հարվածել կամ Իրանական զորքերին, Իրանական ասենք ուժերին կամ Խեզբուլային,
Sultan Murat Khambavorum aranznaki tirakhavorum er haykakan bnakavayrere, haykakan dprotsnere. Khesabum yere hishum ek et iradartsune Khesabum amen aranzkayin derkum isk ent Khesabum pastatsi 15 tv tsagasvanutyun ugh yeterov er entanum arten hayri nkatumam. Ես առանցքում էլ գրուպերովկա Սուլթան Մուրադ։ Հիմա այդ խմբավորումը կրկին բավական մեծ գրոհներ գտնում է Թուրքիայի Հանրապետությունում։ Այսինքն 4000 պատերազմի սկզբում 4000 գրոհներ էին բերել Սիրիայից միայն։ Բայց այս վերջի մի քանի օրվա ընթացքում, առնվազն երևի 3 օրվա ընթացքում, եթե չեմ սխալվում, Լիվիայից, իսկ ես ասացի, որ Լիվիայում Թուրքիայից իր ազդեցությունը այնտեղ ունի իր գրոհների միջսկա բանը, որոնք էլ ենթարկվում են Թուրքիայից։ Լիվիայից բավական մեծ քանակությամբ գրոհներ է բերել Ադրբեջանի Հանրապետությունը, այսինքն 4000-ին ես կարող եմ մոտավորապես հաշվել, եթե հաշվի առնենք, որ թուրքական Airbus H300M Atlas տիպի ծանր տրանսպորտային ինքնաթիռները, որոնք ընդունակին միանգամից ասենք 100 ամբողջությամբ զինված, զին ծառայող տեղափոխել, մի քանի ինքնաթիռ, մի քանի անգամ Լիվիայից տեղափոխել Ադրբեջանի Հանրապետություն, դե եկեք հաշվենք, եթե մի քանի ինքնաթիռ, մի քանի անգամ 100 հոգի կարող ու խոսքը 2000-ից 2000 գրոհային գումարած այսօր պատերազմող 4000-ին, պատկես առնվազն երևի 6000 գրոհային, ընդ որում սրանք լավ պատրաստված գրոհայիններ են, այսինքն հայկական կողմը եթե զորակոչ հայտարարում 18 տարեկան երեխաներ են գնում 20 տարեկան, նրանց մարտունակությունը, եթե օբյեկտիվ դատենք, սրանք պատերազմի միջով սիրական մսաղացի միջով անցած հատուկ պատրաստված գրոհայիններ են, նրանց մոտ կյանք պատերազմի մարտի դաշտ ունենալը մսաց սովորական բան է, ընդ որում բերելուց առաջ ես հայկական կողմից զգուշացնում եմ, որ կա հավանականություն, որ գրոհայ դեռ ամիսները առաջ եմ ասել, որ ճամբարներում, Տրաբզոնում եւ Թուրքիայից այլ տարբեր ճամբարներում, նաեւ Իրաքում որոշ ճամբարներ ունեն թուրքական հատուկ ծառայությունները, գրոհայիններ են բավական մեծ թվով պատրաստվում։ Եվ ես ասում եմ, չի բացառել, որ Լեռնային Ղարաբաղ կան, Լեռնային Ղարաբաղ տեղափոխեն։ Դա էլ մնաց աննկատ։ Հիմա փաստացի կա, ինչ որ կա։ Հիմա հայկական կողմը լուրջ մարտահրավերների առաջ է կանգնած։ Դուք չպատասխանեցիք իմ հարցին, ինչ է լինելու այսու հետ, այսինքն աշխարհին տվել ենք մեսիջը եւ կարծես թե դա անկանոն է։ Հա, այդ կարևոր բան է։ Հիմա տեսեք, ինչ է լինելու։ Այդ նրանք պատերազմի նաեւ Իրանի դեմ, Իրանական ուժերի դեմ, Իրանը շիիտական երկիր է, մուսուլմանները բաժանում երկու մասի՝ շիիներ եւ սուննիներ, որոնք իրար այդքան էլ ասես չեն համակրում։ Հիմա այս խմբավորման բոլոր անդամները, այս բոլոր խմբավորումները կամ սուննիներ են, կամ սալավիտներ, որոնք շիիտներին չեն սիրում, մեղմ ասած նույնիսկ թշնամական վերաբերմունք ունեն։ Հիմա պատկերացրեք, եթե իրանական նկատում թշնամական ունեցող այսպիսի գրոհայիններ գտնում են Իրանի սահմանին մոտ, եթե Իրանը այս ամեն ինչին հիմա չարձագանքեց, վաղ Իրանը մեծ խնդիրների առաջ կանգնելու։ Ենթադրենք գործողություններով թե հայտարարություններով, հայտարարությունները արդեն հնչում են։ Վաղ այս գրոհայինները, իսկ նրանք իրանցիներին կարող հայրին այդքան չատ են, ինչքան իրանցիներին են ատում, վաղ գնալու են իրանցիների վրա։ Եսա փաստա։ Եվ Իրանը պետք է իմանա Իրանի սահմանի մոտ փաստացի կուտակվում հակաիրանական բավական մեծ թվով գրոհայիններ։ Հենց որ սա արդեն մենայն հայերի, ադրբեջանցիների եւ թուրքերի պատերազմը չի։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս ռազմական փորձագետ Վան Համարծումյանն էր։